Parevces. Evet. Avustralyo Armenian medyayı gayken, gamianang tezi ankamı yevas reli agantiner hartazrus neru haydakrov. İnçves vor poloros lavaderya geng, homa mişt yegaz e hay jogurti zoravor vonahara, ar an ir himnatrutenen iver yegaz e ir jogurti gohkin, Սպիրկի մեջ չարտեն աբաստան կդած հայության դված է շունչ եւ ոգի, որբեսի անգարենա կոյադեվել։ Ընդանուր հոմի դարած աշխատանքներուն եւ Ավստրալիո շրջանեն ներս անոր հարաճածուցած դրամահավաքի մասին տեղեկություններ ստանալու համար, այսօր բադիվ ունինք զրուցելու հոմի կենտրոնական վարչության անդամ, Ավստրալիո ներկայացուցիչ ընկերուհի Նորա Սևակյանի եւ Ավստրալիո շրջանային վարչության անդամ ընկերուհի Նինա Կապելյանի հետ։ Բարի երեկո, ընկերուհիներ։ Բարի երեկո, ընկերուհի։ Առաջին հերթին ուզեմ շնորհակալություն հայտնել ձեր հատկացած ժամերուն եւ այսօրվա հարցազրույցին առաջարկը ընդառաջելուն համար։ Ապա խնդրեմ, ընկերուհի Նորայեն, եթե կարելի է բացատրությունը տալ, թե ինչպիսի ծրագրերու վրա եղած է հոմի կենտրոնական վարչության կենտրոնացումը անցնող մոտավորապես 2 տարիներուն։ Շատ սիրով շնորհակալ եմ Վարդենի այս առիթին համար, որ Արմենիա Միդյան ընձայեց Հայոց-Նության միության ներկայացուցիչներուն, որպեսզի անդրադառնանք մեր աշխատանքներուն մասին։ Ուրեմն 2019-ի հոկտեմբերին Կանադայի մեջ տեղի ունեցած հոմի 72-րդ համահայկական ժողովեն ընդրված հոմի կենտրոնական վարչության կազմը շուտով անշուշտ ամիջապես գործի անցավ իրագործելու իր առջև դրված ծրագիրները և ժողովեն առնված որոշումները իրագործել։ Սակայն հետաքրքրականորեն այն օրին իսկ արդեն իսկ առաջին նիստը, որ քանի մը ընկերուհիներ գրցան Կովկովի քալ կենտրոնական վարչությունեն, այդ նիստին իսկ լիբանանահայության վիճակը արդեն իսկ օրագարկի կարևոր գեդերեն մեկը դարձավ, եւ այդ օրին, որ գրնամ նոյեմբեր 2019-ին, արդեն իսկ լիբանանահայ քաղուցի ընկերատնտեսական եւ քաղաքական վիճակի վատթարացումը եւ քաղաքական ներքին խլրդումները բացառ դարձած էին, որ լիբանանահայությունը սկսի դժվար օրերու մեջ ապրիլ։ Ուրեմն այդ օրին կենտրոնական վարչությունը որոշեց, որ ուղղակի ամիջական գոգիկ գումարը, փոքրիկ գումարը մեր լոխի ընկերուհիներուն որպեսի անոնք գարենան իրենց ընկերային ծառայությունները, մարդասիրական ծառայությունները իրագործել։ Եվ այդ մեկը երդեղի ունեցավ, քանի մա ամիս չանցած արդեն իսկ կենտրոնական վարչության առաջին լիակումար նիստը, որտեղի ունեցավ հունվար 2020-ին Բոստոնի մեջ, արդեն իսկ լիբանանահայության հարցը եւ անոնց աջակցելու այդ կարևոր անհրաժեշտությունը իսկավաս գլխավոր հարց էր կենտրոնական վարչության համար, որը այդ ժողովին որոշում արավ, որ ոչ պիտի ուղղի իր միավորներուն եւ դրամահավաք պիտի ձեռնարկե ելու համար մեր լիբանանահայ քաղուցի ձանազան գարիքներուն, եւ իրապես ինչպես միշտ մեր միավորները շատ արագ ընթարացին այդ կոչին եւ սկսան շրջաններեն ներս իրենց աշխատանքները դանդեր դրամահավաքներու, բավական լավ գումարներ հավաքվեցան եւ անոնց փոխանցվեցան կենտրոնական վարչության, կենտրոնական վարչության խողովակով փոխանցվեցավ լիբանանի մեր օգնության խաչին, շրջանային վարչության, որբիսի անոնք այդ գումարները դրամատրեն շատ կարևոր ծրագիրներու։ Այդ ծրագիրներեն կարելի է հիշել հետեւյալները, որ այդ գումարներեն ինչեր կարելի եղավ իրակորձել, օրինակի համար լիբանանի օգնության խաչի շրջանային վարչությունը արդեն իսկ ուներ դարիներ բնակմտակ գերագույնի ծրագիրը, որ շաբաթը քանի մը օր գարիկավոր երեցներուն եւ հարյանագիցներուն գհյուրացիր էր այդ ճաշերը։ Ճշմարտաբար այդ վերջին շրջաններուն այդ մեգը նվազած էր միան մեկ օրվա անշունյութական չկոյության պատճառով, կենտրոնական վարչությունը ուզեց վերագանքներ այդ ծրագիրը եւ դարձնել շաբաթական 2 կամ 3 օրվա դրությամբ, եւ այս օրվա թիվերով այդ շաբաթվա ընթացքի մոտավորապես 1500 բնակ գերագուր գել է այդ կետրոնեն, մեր լոխի կետրոնեն եւ գահայթայթվի մեր գարիկավորներուն։ Իսկ անոր ողքին նաեւ իրակորձվեցավ գոյադևման բիդույքներու ծրագիրը, որ գոյադևման բիդույքները դուպեղեններ էին, որ պատրաստվեցան 250 ամերիկյան դոլարի արժեքով դուպեր էին, որոնց մեջ կային մեր առօրյա կորձածելիք անհրաժեշտ ապրանքներ, առարկաներ, որ ընդանիքը
դարի կգունենա եւ այդ դուպերի 100-ը ավելի ընտանիքներու կարելի եղավ բաժնել նույնպես ուրեմն հույսի արգղ ծրագիրը իրականացվեցավ այդ գումարներեն որ նաեւ 150 ամերիկյան դոլարի արժեքով դուպերեր որոնք ունեին մեջ ուտեստեղեններ եւ այդ ուտեստեղենները ընտանիքի մշակաթական հիմնական կարևոր փաղաթրանյութերն էին ճաշիմը մեջ կորզացվելիք եւ այլ մակրության եւ այլն աբրանքներ այդ եւս 100-ը ավելի ընտանիքներու գարելի եղավ փաշխել ինչպես նաեւ այլ ծեվերով լոխի շրջանային վարչությունը դեղեր նյութական դրամատրեց որպեսի հասնի գարիկներուն սակայն հազիվ այս դագավին այս ծրակերներու մեջ դագավին գործենք իրակորձել այս բոլորը վրա 2020-ի լիբանանի հանգստի ահավոր բայթումը որ անշուշտ ինչպես բոլորս գիտենք ցկեց իր շատ վատ աստեցությունը ամեն ցեղով նյութական ընկերային բարոյական լիբանանի քաղաքացին եւ մանավանդ մեր լիբանանահայության վրա ուրեմն այս մեկը իսկապես ահազանգ մներ հոմիգետոնական վարչության որ ուղագի բայթում են քանի մօրի հետ դրամահավաք հայտարարից համահայկական դրամահավաք իր միավորներուն եւ անհրաժեշտությունը շեշտեց որ անպայման հասնենք մեր լիբանանահայ դուժած ընտանիքներուն եւ հայրենագիտներուն ճիշտ օգոստոս 4-ին յետ օգոստոս 15 2020-ին հոմիգետոնական վարչությունը արցանց համերգ մագազմագերպեց որ հայարցակվեցավ հայրենիքի երգիր մեդիա հերադեսիլի գայանեն մասնակցությամբ հայրենի արվեստագետներուն եւ այդ դրամահավաքը նաեւ եղավ արցանց մեր հոմի գայքեչի միջոցով այդ դրամահավաքեն նաեւ միավորներեն եկած գումարներեն գոյացավ 600 000 ամերիկյան դոլար որ փոխանցվեցավ հանքրվաններով լիբանանի օգնության խաչին եւ այդ գումարները մեծապես դրամատրվեցան բոլոր դժոխ ընտանիքներուն որոնք շատեր իրենց բնակարանները այնքան վնասված էին որ բնակարանները դուրս պետք է մնային պետք է այլ դեղեր վարձեին այդ ծախսերը գար իրենց բնակարանի շինության ծախսերը հագուստներու ու դեստեղենի եւ շատ ավելի մեծ վնասներու առաջ եկած հայրենագիտներ գային որոնց գարիք ուն պետք է հասներ ինչպես նաև մեր Գուլգուրջան ընկերապաշեշկական գետոններներս հadouk բժշկական զարայություն դրվեցավ բոլոր անոնց որոնք վնասված էին այս բայթումեն եւ ուրեմն այս պիսով այդ խմարները դրամատրվեցան մեր գրգին անգամ կոնե ցեվով մը վերագանքնեցնելու մեր քաղուտը որ իսկապես ընկճված էր այդ բայթումի հետևանքներու դակ Ուրեմն հազիվ դագավին այս աշխատանքներու մեջ անշուշտ վրա հասավ մեր սեպտեմբերի 27-ի ազերիներու գոմեն սկսպարած արցախյան երրորդ պատերազմը, որ ցնցեց համայն հայությունը աշխարհով մեկ, ինչպես նաև մեր հայրենիքը անշուշտ։ Ուրեմն անոր այդ եւ այդ իդես այդ պատերազմին, իլուր այդ պատերազմին հոմիգետոնական վարչությունը պատերազմը սկսել են երկու օր վերջ եղավ առաջին հայկական գազմագեր գությունը, որ իր դրամահավաքը հրճագեց Արցախի համար Արցախի գողքին եւ իր գոչ ու ուղեց բոլոր միավորներուն հայության աշխարհասիր հայության, որ իրենց կարելին են դրամահավաքներն են եւ նվիրեն այս մեր դրամահավաքին, որուն հասույթը պիտի երթար մեր հայրենիքին, մեր հերոսներուն, ընտանիքներուն եւ մեր բանակին գենցաղային գարիկներուն, գարկմը գենցաղային գարիկներուն։ Ուրեմն գրգին, ինչպես որեսի, մեր միավորները ընդառաջեցին եւ իրենց շրջաններեն ներս դրամահավաքներ գազմագերբեցին։ Հոստեղին է հիշել, որ հոմի գետոնական վարչության ադենաբեդ ընկերուհի Նայրի Դերդերյանը բادرազմեն շատ ժամանակ չանցած արդեն իսկ ինք անցնաբես ֆիզիկապես ճամփորդեց այդ դժվար պայմաններում մեջ ճամփորդեց Հայաստան, որբեսի լահոնք հետնի վրա եւ հետեւի աշխատանքներուն սիրական որոշումներ պետք էր, լուրջ որոշումներ պետք է առնվեր եւ այդ բոլորը շատ դժվար էր, որովհետեւ ինչպես գիտեք, որովհետեւ կորոնայի պատճառով իրարքով քալ չի գար, իրար հետ ֆիզիկական որոշումներ չէին կարարնել Zoom-ով, Zoom-ի միջոցով, դեսագաբերով, email-ներով գտնանար այդ բոլորը գազմեններս։ Ուրեմն այդ եւս դժվար հանգրման մներ գետոնական վարչության համար, որ այդ որոշումները գարենար ժամանակով գարենար
արնել, բայց ինչպես կսենք ասված դերը միշտ հայոցնության միության հետ է, որովհետև հայոցնության միությունը լավ աշխատանքի վրա է միշտ մարդասիրական եւ բարեսիրական։ Ուրեմն այդ դրամահավաքներեն կոյացած գումարներով գարելի եղավ ուրեմն ուտեստեղեն հակվելիք աբաստան աբահովել մեծ տիվով ընտանիքներու, որոնք Արցախեն եւ Արցախի մոդագա քյուղերեն այդ պատերազմի բանով ուրեմն աբաստան եղան, աբաստան գտնելու Հայաստան եւ կամ այլ շրջաններ։ Ուրեմն մեծ, շատ մեծ գարիկ կար այդ ընտանիքներուն հասնելու, որոնք երբեմն մեկ հագուստով իրենց ցկած էին եւ կես քիշերվադակ ելած էին իրենց քյուղերեն, իրենց շրջաններեն։ Ուրեմն այդ գումարներով գարելի եղավ այդ մեծ տիվով ընտանիքներու խնամք, ապահովություն եւ աբրուստ մատակարարել այդ շրջանին։ Մեր Հայաստանի հոմի շրջանային վարչության ընկերուներու միջոցով անշուշտ այդ ծրագիրները իրականացավ եւ անոնք այցելեցին մեր վիրավոր զինվորներու հիվանդանոցի, վիրավոր զինվորների հիվանդանոցներու մեջ եւ անոնց նվիրեցին հազարական դոլարներ, ինչպես նաեւ մեր վիրավոր զինվորներու կամ նահատակված զինվորներու ընտանիքներուն նվիրեցին 500-ական դոլար, 500 դոլարներ, որպեսզի անոնք եւս իրենք իրենց գտնեն, իրենց ամիջական գարիքներուն հասնին։ Ուրեմն ինչպես նաեւ այդ շրջանին մեր հիվանդանոցը վերականգնողականի հայրենիքի պաշտպանի վերականգնողական գետրոնի մեջ 4 ուրեմն մեքենաներու գարիքը գար, բժշկական սարքավորումներու, որոնք շատ պիտի օգնեին մեր զինվորներուն, վիրավոր զինվորներուն, որպեսզի անոնք ոտքի գանկնին։ Ուրեմն այն ադեն են գարիքը գար եւ արդեն ամիսների հետ գետրոնական վարչությունը ստանցնեց երաշխավորումը 4 4 գործիքներու, որոնք դրվեցան գարկմը միավորներ, իրենք ընդարաչեցին եւ ուզեցին իրենք ունել այդ մեգը։ Եվ այսօր ես շատ մեծ հպարտությամբ եւ քոհունակությամբ կգնամ սելվ շնորհակալություն գայտնեմ իմ շրջանի, Սավստրալիո շրջանին, որ իր մասնակցությունը բերավ այդ ծրագրին եւ վստահ եմ ընկերուհին իր զեկույցի մեջ ինքեւս պիտի անդրադառնա անոր մարամասություններուն։ Ուրեմն այս գումարներեն նաեւ գարելի եղավ Արցախահայության համար հավաքված գումարներեն գարելի եղավ հազարի ավելի ընտանիքներու 4 ամսվա դեպոգության 250 ամերիկյան դոլարով ամսական 4 ամսվա երաշխավորություն դալ հաջորդաբար։ Գարկմ ընտանիքներ 4 ամիս ունեցան այդ երաշխավորումը, նպաստը գարկմ ընտանիքներ քանի ամիսներու դեպոգության, որովհետև նայած իրենց գարիքներուն անշուշտ, թե ինչպեսի գարիքներու պետք ունեին։ Ուրեմն ինչպես նաև այս գումարներեն գարելի եղավ քնել շտաբօգնության ինքնաշարժմը, որ մեր հայոց բանակին համար շատ կարևոր էր եւ պետք էր այդ օրերուն, եւ շտաբօգնության մեքենան գետոնական վարչությունը հայտարարեց, եւ ինչպես որ սի շատ այլ օգնություններ, օժանդակություններ, որոնք հայրենիքի եւ մեր զինվորներուն համար շատ կարևոր եւ անհրաժեշտ էր այդ օրերուն։ Այս օգնություններուն կողքին հայոցնության միությունը ոչ միայն նյութական օգնություն դվավ, օժանդակություն դվավ մեր հայրենիքին կամ Արցախին, այնուհետև իր բարոյական զորակցությունը ցուցաբերեց, երբ նամակներով եւ հաղորդակցություններով Միացյալ Ասկերու գազմագերբության իր քանքադը եւ իր ընդվզումը ներկայացուց Ադրբեջանի գոմե գդարված, ազերիների գոմե գդարված անմարդկային արարքներուն հանդեպ մեր քաղաքացիներուն, մեր որներուն եւ մանավանդ պատերազմին մեջ քերի դարված մեր քերիներուն։ Ուրեմն այս աշխատանքները ինչպես որսի հիմնական բանը հանդիսացավ, հիմնական գիզագետը հանդիսացավ հոմի գետրոնական վարչության, եւ ասոնց կողքին նաեւ սեմ, որ աս Արցախյան պատերազմեն նաև ծնուն տարավ ծրագիրը, որ արդեն մենք ունեինք, սակայն դրգին անգամ այդ ծրագիրը յանքի գոչվեցավ, նախքան գոչվեր, որ փախնամի ծրագիր, որ Արցախյան առաջան պատերազմի մեր նահատակ զինվորներու զավակներուն համար երաշխավորում մներ տարեգան հատկացում էր, սակայն այս անգամ այդ որ փախնամ բարը չուզեցինք կործածել, ուզեցինք ավելի թրական, ավելի հերոսական
ծևով ներգայացնել այդ ծրագիրը, որովհետև հերոսները էին մեր նահատակվող զինվորները, եւ կոչվեցավ նահատակված զոհված հերոսների զավակներու ծրագիր, որն է $450 ներողություն 330 ամերիկյան դոլարի երաշխավորում, որ գնե 450 ավստրալիական, որ դարեգան մեկ երեխա դամ երիտասը դամ բադանի գրնա երաշխավորմը որդեքրեն։ Այս բոլորին ընթացքին 2020-ը մեր բոլոր աշխարհը ցնցող կորոնա ժահրն արգար միևնույն ադեն, որ եկավ ոչ միան աշխարհը ցնցեց մեր բոլորին, մեր քաղուտներուն, մեր երկիրներուն, սակայն մենք բարեփախտաբար այսպիսի երկիրներու մեջ ապրելով այդ բարեփախտությունը ունինք, որ այո, կորոնա ժահրը ինքը մահացու ժահր է, համաճարակ է, սակայն մենք ունինք այդ դվյալները, այդ առողջապահական այդ բոլոր հնարավորությունները, որ գրնանք թիմակրավել ծևովը, դժվախտաբար մեր քաղուտները միջին արևելքի մեջ չունեին այդ հնարավորությունները, մանավանդ սուրիահայությունը եւ լիբանանահայությունը, որոնք մեծապես աստվեցան այդ ուրեմն կորոնային, եւ անոր համար եւս տրամահավաք հայտարարվեցավ, եւ որոշ գումարներ եկան միավորներեն, որոնց միջոցով կարելի եղավ դառնալ սուրիահայության եւ լիբանանահայության մանավանդ կորոնա ժահրեն դժոաց մեր հայրենագիցներուն հասնել իրենց կարիքներուն բժշկական ծևով, առողջապահական բաներ մատակարարելով եւ այլ նյութական եւս։ Այդ եւս դեղի ունեցավ մեր Սուրիա օգնության խաչի եւ Լիբանանի օգնության խաչի ընկերուներու միջոցով։ Եվ այս բոլորը եզրափակելով գուզեմ նշել, որ Հայ օգնության միությունը 2020 թվականին այս բոլոր մարդահրավերներուն արչեւ կանգնելով, նաեւ այդ տարին 2020-ը թևագոխեց Հայ օգնության միության հիմնադրության 110-րդ ամյակը, այսինքն այդքան հատկանշական տարի մը պիտի լար շատ հայրակիրներ ծրագրված էր, որ հայրենիքի ներսեղի պիտի ունենար սեպտեմբերին, օգոստոսին, սեպտեմբերի այդ շրջանին հատուկ դոնագադարություն, այցելություններ, սակայն անշուշտ այդ բոլորը կորոնա ժահրի ժամաճարակի պատճառով չեղան, սակայն չեմ գիտեր ինչ նախախնամությամբ էր, որ կարծես թե հատուկ այդ 110 ամյակի դարին այս մարդահրավերները, այո, մենք դոնագադարություն չունեցանք, սակայն Հայ օգնության միության դարած աշխատանքը ամենախոսում փաստը եղավ իր դարած առաքելության, որ ինքը այսքան երկար դարիներ մղեղած է պատնեշի վրա եւ կմնա լալ պատնեշի վրա, հակառակ շատ մեծ մարդահրավերներով դարիմը թիմակրավելով անմնաց պատնեշի վրա հասավ, ուր որ էր, հասավ իր լավագույն ծևով, շնորհիվ իր միավորներուն, շնորհիվ իր անդամներուն եւ մանավանդ իր համագերներուն, որոնք Հայ օգնության միության վրա մեծ վստահություն ունին եւ անոր արակելության գահավադան եւ արադացերն օրեն գնվիրեն անոր ծրակիրներուն։ Ընկերուհինա, իսկ դուք կարելի է ձեր գարկի ներգայացնեք, թե ինչպիսի ծրակիրներ եւ աշխատանքներ իրագործեց Ավստրալիո հոմա ձեր գազմի ընդրութեն։ Շատ սիրով նախ վարդենի, ես արդ իմ գարգի շնորհակալություն գուզեմ հայտնել ձեզի, որ այս արդիթը ընձայեցիք և գրնանք մենք մեր աշխատակներուն մասին, մեր հայրենագիցներուն դեղեկություններ դար։ Այսօրվա շրջանը, Ավստրալիո հոմի շրջանային վարչությունը, որ 7 ընկերները կփանգանանք, ընդրվացանք 2019 թվականին հունի ամսվա վերջավորության։ Եվ ինչպես ամեն նորագազմ վարչություն, շատ աշխուժորեն ստանցնեցինք ասպարդականությունը և մեծ թափով սկսանք ծրագրել մեր աշխատանքները, լանիգա տասյարակչական, գամ կարոշչական և գամ ինչու չէ հաշուտապել ծերնակներու, որոնք պիտի նպաստեին մեր միության պարոյական վերելքին և մեր պարեսիրական բոլոր ծրագիրներուն։ Դժվախտաբար ծրագիրներին մասը գրցանք իրագործել, մասը չի հաջողեցանք իրագործել, չիրագործվելու պատճառը անշուշտ արդեն ընկերի նորան բավական անցաթարցավ, որ այս համաշխարային համաճարակն էր, և այս երկու դարվա համար, որ ընդրված էին, գրեթե 1.5 դարին մեր աշխատանքները սարեցան, մեր ժողովները սարեցան և չէին կրնար
Temal Temkar եւ Ձրակիրներ ունենալ։ Բայց այս բոլորը ասելով հանդերձ, ինչպես որ անցածացավ ընկերի նորան, մենք այսօր Ավստրալիայում մի հայոցության միությունը գրհիմնվինք մեր գերմանական վարչության գոչերուն եւ ստայնամ գծրակրենք մեր աշխատանքները իրագործելու անոր ծրակիրները, անոր նպատակները։ Եվ այս շրջանս գտնվեցավ հսկայական նյութական աջակցության թիմած։ Եվ ինչպես որսի սարած էին մեր բոլոր աշխատանքները համաջարակի պատճառով, բայց դարձյալ արիգա արգև չեղավ, որ մեր քաղուտը իր գալքին ամենալավ ձևով իր աջակցությունը բերե բոլոր այս աղետներու թիմած։ Մեր չորս մասնաճյուղերու աջակցությամբ եւ մեր քաղուտի հայրենակիցներու, մեր քույր միություններու եւ մեր վերին մարմիններու ուղղությամբ եւ աջակցությամբ կսանք հաջողեցնել այս բոլոր աղետներու դիմաց կտնված նյութական օժանդակությունները։ Ուրեմն գարելին անգարելի անելով սկսած էր արդեն 2019-ին, գուզեմ այստեղ կիշմը դար դերեկություն, թե կաղութեն ներս տար մենք իպր Ավստրալիայի բնակիչներ ինչ օգնություն հայտարարած ենք մեր տեղական աղետներու արիդներով։ 2019-ին Թեկտեմբեր ամսվա ընթացքին էլ ամենքս կհիշենք Ավստրալիո գրակներու աղետները, եւ այդ ժամանակ սկսանք նորեն տրամահավաքի աշխատանքը։ Եվ ուրախ եմ, որ գրցանք $9,000 հավաքել, եւ ըստ մեզի, որ ուղղություն դրված էր, նվիրվեցավ ադիգա աստեղի Salvation Army-ին։ Անոր հաջորդեց աս կորոնա ժահրի վաճարով նորեն համակաղութային ձևով աշխատեցանք եւ գրցանք $5,000 գումարը մենք հոմս գողմեն դրամատրել Women's Community Shelters-ներուն, եւ միևնույն ժամանակ արի կնահատանք կորոնայի փաշնել ներս աշխատող բոլոր առաջին գարկի բժիշկներու եւ բուժքույրերու հատուկ բիսկուիտներ պատրաստելով կացինք, եւ մեր կնահատանքը եւ շնորհակալությունը հայտնեցինք, ինչ որ շատ բարձր կնահատվեցավ։ Իսկ ասոնց մեզ զատ անշուշտ մեր հիմնական գետոնացումը եղած է այս մեկուկես տարվա ընթացքին մեր լիբանահայության իրավիճակը, մեր սուրյահայության եւ մեր Արցախի։ Ուրեմն լիբանահայության իրավիճակի առնչությամբ, ինչպես որ հիշվեցավ, բայցումը եւ տնտեսական դժվարություններու մատնվելով թաղուճը, հարաճածությունք երեկո, հատուկ երեկոմը, որ իշնորիվ նորեն մեր բոլոր հայրենագիցներուն, անդամներուն, գրծանք այդ կիշեր 32,000 հավաքել և հղել մեր գետոնական վարձության, որպեսի հասնի ուր, որ պետք է։ Եվ անգեզատ նորեն դրամատրած ենք դիպանահայության համար հատուկ գումարներ, սուրյահայության համար։ Եվ ակեի եկավ մեր ամենատժվար եւ ձանր բարական Արցախյան բادرազներ, եւ այստեղ նույնիսկ ինչպես որ էսի գալերին անգալերին անելով մեծ աշխատանք տարվեցավ համակաղութային ծևով, եւ այստեղ հայոցության միությունը մեծ գումարներով իր ներդրումը ունեցավ, իր աջակցությունը բերեց։ Նույնիսկ բادرազմի ավարդին իրեն ծկած հերևանքներով, որքան որ գիտենք, այդ հերևանքը իրականչուր հայի հոգին փշրեց, բայց ոչ հոմուհիներուն, ոչ հոմուհիներով, հետև միշտ դոգուն են հայոցության միությունը, և դարձյալ ոտքի կանգնելով շարունակեցին
մենք մեր ծերքը եւ գավեր մեր Արցախի քույրերու եւ եղբայրներու ուրեմն ինչպես որ ածածածավ ընկերի նորան այո ծրակիրներ հարաճացան մեր գետոնական վարչության կողմե եւ մենք ադոնք մեր քաղուտեններ սկսան իրակորձել դեղահան եղած ընտանիքներու ժամանակավոր սպոնսորներ գտնելու, որպեսզի հոգան իրենց մի քանի ամսվա առօրյա բերկերուն։ Եվ ամբողջ հետ ունեցանք, ինչպես որ աս հայրենիքի պաշտպան կենտրոնի գետրոնին ներս արվեստական շնչառության մեքենա կնեց մեր քաղուտը ավստրալիո հայօգնության միությունը, որը 40 000 դոլարի արժեքով էր, և շատ ուրախ եմ և հպարտ եմ, որ գրցանք հաջողեցնել այդ ծրագիրը ևս, և ներգայիս արդեն նորեն գետոնացած ենք, այս վերջերս լիպանահայության այս վերջին գրած ձանր վիճակի հանդեպ, և այսօր մոտ 1.5 ամիս է այստին ավստրալիո հոմի շրջանային վարչությունը իր գոչը հղեց նորեն անգամ ևս մեր քաղուտի հայրենակիցներուն, որ իրենց ծերքը երկարեն, և մենք այս անգամ բոլորովին տարբեր ձևով մոտեցանք, ինչպես որ մեր գետոնական վարչությունը սկսած էր այս 100 ամերիկյան դոլարի արշավը, և որ հրավ 140 ավստրալիական, ադիգա հայտարարելով մեր գոչը հանեցինք, անշուշտ նվազ արավել դվիրատվության բոլոր հնալ յուրաքանչյուր լումա սիրով գնդումվի, երբեք սահմանում չի գա, պարզապես գումար մնել ադիգա որևէ մեկուն տիրացնելու համար, և այսօր ուրախ եմ, որ այս 1.5 ամսվա ընթացքին մենք հայօգնության միությունը գրցավ այդ գայքերի վրա այսօր մեր այսօր արդու մեր գերուի կանցաբավին ինձի հերացայնեց, և այս թիվեր ապդեյտը ավ հետս 52,000 հավաքած ենք, այսկե անգախ գա 2 գայքեցներ, ևս որ մեր գետոնական կոմիտեն իր գոչը հանած էր հղեց բերքույր միություններուն, որպեսզի զորակցին հայօգնության միության այս հանքանակության իրենց դարբեր միջոցներով, ուրեմն այդ գայքերի վրա հավաքված է գումարներ, և մեր համասկային և հոմենդմեն Արարատ և Նայրի միությունը իր գայքերը տրած է իր անդահատուկ իր անդամներուն համար, հոն արգտեցնենք, որ հավաքված են գումարներ, գրնամ ասել, որ 60,000 անցած է այս բոլոր ընդհանուր նվիրատվություններուն, ինչ որ մենք ծբարդություն է և ուրախություն է մեզի համար, և պիտի շարունակենք մեր աշխատանքը, որքան որ դժվար գացություններու մեջ կտնվինք, ինչպես որ ասի հայօգնության միությունը չընկրի, անպայման ետ կգանքվի ոգի և կշարունակե իր աշխատանքները, և այս վերջին ծրագիրը, որ նշվեցավ, հերոսներու զավակներու ծրագիրն է, ուրախ եմ հայտնելու, որ արդեն 19 երեխայի համար մենք խնամադարներ ունեցանք, և հույսով ենք, որ դագավին կշարունակվի և գավելնա այդ թիվերը, ինչ որ մենք ուրախություն կպատճառե, և անշուշտ այս բոլորը մենք կբարդինք շնորհիվ մեր հայրենակիցներու, մեր քույր միություններու, մեր անդամներուն, և հատկապես մեր միության մասնաճյուղերուն, 4 մասնաճյուղերուն, որոնք թե ուտիգունք եղած են շրջանային վարչության հաջողեցնելու բոլոր մեր ծրագիրները։ Վարձկենիդ կադար ընկերուի։ Իսկ ընկերուի, նորա ինչպես որ նախապես նշեցինք, Լիբանանի քաղաքական անկայունության արի հետևանք տնտեսական դակնավապրող մեր հայրենագիցներու օժանդակելու միտումով
Հոմի գետրոնական պատճությունը աշխարհասպիր իր միավորներուն եւ սպիրկահայության գոչ ուղեց օգնության ցերկ երկարելու լիբանանի հայ ժողովրդին, որոնք տնտեսական դակնապ կապրին այսօրերուն եւ կորոնա ժահրի աղետի պատճառով առավել եւս վատաթարած է անոնց արորյան։ Կարելի է բացատրություն մտալ գետրոնական վարչության լիբանանահայության զորակցության համար որդեգրած այս ծրագրի մասին։ Շուշտ, ուրեմն այո, ինչպես նշեցիք Վարդենի, լիբանանահայության այս վիճակը գուկա 2019-ին տրամադուններու հարցը գար, որ մարդիկ իրենց գումարները ունեին և իրենց գումարները չէին գնալա տրամադուններեն դուրս հանել լիբանանի մեջ, դարբեր քաղաքական և տնտեսական պատճառներով, գարդ լիբանանյան թղթոսկի արժե զրկումը, որ իր շատ մեծ թերը ունեցավ այդ տնտեսական վիճակի վատթարացման, գար ներքին քաղաքական խլրդումները, որտեղի գունենային, գար նաև եկավ նաև կորոնա ժահրը, որ ինչպես հիշեցինք քիչ առաջ, այս բոլորը շատ ավելի ընկճեց, կորոնա ժահրը իր բնույթով նախ նոր համաճարակը լալով և դարբեր զոհեր արնել դանելով մեր քաղաքներին, մանավանդ լիբանանեն, դարավ մեր ազգային և միութենական կյանքի մեջ գործող շատ ագնարու անձնավորություններ, այդ բոլորը նաև ընկճեցին ժողովուրդը, թե հոգեպես և թե նաև նյութապես, և անշուշտ անոնց բոլորին վրա նաև սղաճը, որ գար երկրի մեջ, դարբեր դժվարություններ, լիբանանահայությունը այսօր, այս երկու տարի է վերջ, այսօր շատ ավելի դժվար վիճակի մեջ է, քան 2019-ի այդ ավարտին, երբ մենք հազիվ սկսած էինք իրենց օրինակ աջակցության մասին մտածելու, այսօր իսկապես շատ լուրջ վիճակի մեջ է, այսօր կան ընտանիքներ, որոնց զավակները, որոնք իսկապես այդ հնարավորությունը չունին իրենց զավակներուն արորիա սնունդը մատակարարելու, իրենց առողջաբանական կետնի վրա թեղորայք չունին, ոչ երբեմն գումարը չի գա, թեղորայքը գա երբեմն տեղը գա, և սակայն գումարը չի գա, այսինքն նույնիսկ երբ որ երբ գումարը ունին, թեղ չգա քաղաքին մեջ, ուրեմն իսկապես շատ դժվար գացություն մնե, որ ես երբեմն գսեմ, իսկապես լիբանանահայությունը հրաշքով մնե, որ կարծես այսօր գքոյադևե այս օրերուն, այս դժվար պայմաններուն մեջ, և այս շատ կարևոր աստակ մի եղավ, որպեսի հոմի գետրոնական վարչությունը գրգին անգամ իր գոչը ուղե իր միավորներուն, և այս անգամ ինչպես հիշեցի նախկինին, դրված է դուփեր, դրված է արկղներ, դրված է բիդույքներ, սակայն այս օրին, այս վարգյանին լիբանանահայությունը իսկապես նյութականի խիստ կարիքը ունի, ընտանիքները ունին, և երբ եկավ գետրոնական վարչությունը այս ծրագիրով, որ 100 ամերիկյան դոլարով ոչ թե երաշխավոր է նվիրե ընտանիքիմը, որովհետև այսօր 100 ամերիկյան դոլարը ներկա արորյա ձախսելու համար մեծ բանը չէ իսկապես, սակայն դեռ քիչ մնա բաստել ընտանիքիմը ձախսելուն այդ ամսվա համար, թե գուզ բզդիկին հակվածքին, թե գուզ թերերու հատկացվի, կամ ովևէ մեկ այլ գենցաղային գարիքիմը, ուրեմն ծրագիր այն է, որ 100 ամերիկյան դոլարով գրնանցմը նվիրել այդ ընտանիքին, և այսօր մենք մեծ թիվով ընտանիքներ նկատի առնված է, անշուշտ այդ գումարները, երբ միավորները իրենց տրամահավակները ունեն և փոխանցեն գետրոնական վարչության խողովակով, կփոխանցվի լիբանանի օգնության խաչին, որոնք պիտի ունենան ցանգերը, ցանգակրված այդ ընտանիքները իրենց գարիքներուն համաձայն, այսինքն եթե ընտանիք մեկա, որ շատ հիվանդ երեց ունի, որ իսկապես ուրեմն այդ մեկը պիտի լա առաջնահերթություն, քան այլ ընտանիք, որ քոն է գրնա առողջ է, գրնա օրինակի համար կործ մգամ անել այս հանքրվանին, այսինքն նպատակը այն է, որ տրամահավակի սկիզբեն մինչև վերջ, այսինքն այդ գումարները բաժնվելու ընթացքին, գարելի եղածին չափ մեծ թիվով ընտանիքներ, անհատներ օգտվին այս տրամահավակին, ընդհանուր նպատակը այս էր այս տրամահավակին, և ես ալ ինչպես ընկերուհին Ինան հիշեց, ես եւս որպես կենտրոնական վարչության անդամ շատ թրական եմ և շատ ուրախ եմ, որ մեր բոլոր միավորները, ինչպես ավստրալիան, մեր նաև մեր մյուս միավորները արդեն իսկ ժրաչան աշխատանքի անցած են, և իրենց գումարները արդեն իսկ սկսած են փոխանցել կենտրոնական վարչություն, և շուտով այդ ծրագիրը գետնի վրա արդեն իսկ պիտի
սկսի շատ մոտ ադենեն հետեւաբար ես ալ որպես կենտրոնական վարչության անդամ իմ գոչս է մեր բոլոր հայրենագիտներուն ավստրալահայ ինչպես նաև բոլոր հոմի համագիրներուն եւ մեզի մեր հետեւողներուն մեր ադենտիներուն այսօր որ մեր լավակույնը անենք եւ այս է բահը որ մենք կենանք զորակցինք մեր սիրելի լիբանանահայ քույրերուն եւ եղբայրներուն որոնք մեր գարիկը այսօր շատ խիստ ծևով մեր գարիկ ունին աչակցինք իրենց լա փարիաբես լա նյութաբես եւ գարելի եղածին չափ հասնինք իրենց որտեւ այսօր իրենք են մեր մտահոգության եւ մեր հետաքրքրության արարգան այսօրին լիբանանահայությունն է մեր գլխավոր մտահոգությունը եւ մենք պետք է հասնենք այդ կապուտին այո եւ ընկերուհին օրա գարելի է շեշտեք մեր ագենտներուն թե ինչու համար կարեւոր եւ անհրաժեշտ է աս մեկը այսօր նեցուկ կանգնել մեր լիբանանահայության Անշուշտ կարևոր է այսօր հայոցնության միության համար բոլոր այն շրջանները, որոնց մեջ կգործեն հայոցնության միության միավոր ներողություն այդ շրջանները ուր գան հայկական քաղուտներ գազմագերբված հայ երուն հայգյանք, հայ դբրոց, հայ եկեղեցի, հայ քաղուտ գետրոնական վարչության հոմին համար կարևոր է ովևէ մեկ շրջան, որ այսօր գարիք ունենա հոմը հոնե այդ շրջանին հասնելու ինչպես նախկինը հրաց է լասուրի հայության լա հայրենիքին ուր որ պետք է հանհասած է եւ այսօր լիբանանահայության համար մենք արավել բարդավարություն ունենք որովհետեւ լիբանանը եղած է միջին արևելքի մեջ այդ փափախող հայ ժողովրդի սիրտը սպիրկի փափախող սիրտը եղած է փոքրիկ հայաստանը ուր հայկական յանքը շատ գազմագերբված եղած է ուր հայ երդասարտը հայ մադրաշ երեխան պատրաստված է եւ պատրաստված են որպես ասկային ղեկավարներ տաստիարակներ, դպրոցներու դնորեններ, զանազան ասկային եւ միութենական պաշտոններու վրա պատասխանատու անձեր, եւ անոնք ոչ միայն ծառայած են լիբանանին, ներս անոնք քացած են սկիրքի այլ քաղուտները եւ հոն նույնիսկ իրենց ներդրումը փերած են հայաբահբանման այդ քաղուտներու հայաբահբանման բարդ աշխատանքին, այդ շատ կարեւոր աշխատանքի մեջ։ Ուրեմն մենք այսօր բարդավորությունն ունենք այս քաղուտին, որ այսօր ոչ միայն իր քաղուտը գրծած է բահել, այլ դվաձե սերունդներ, դվաձե անցիկ, որոնք այսօր մեր սպիրկի դարբեր քաղուտներու մեջ պատասխանատու թիրքերու վրա են, քաղաքական մարզերներ, ընկերային մարզերներ, փարիսիական մարզերներ, ստասիարակչական, եւ անոնք մեր հայկական յանքին իրենց մեծ բաժինը բերած են։ Ուրեմն լիբանանահայ քաղուտը նաեւ եղած է գողքին բոլոր այն քաղուտներուն, որոնք իրենք կարիք ունեցած են, եւ շատ բարձ նաեւ անցյալ դարի արցախյան պատերազմին լիբանանեն մեծ տիպով երիտասարդ սարտները մեր երիտասարդներ ուղղվեցան Արցախ եւ իրենց մասնագից դարձան այդ պատերազմներում նույնիսկ նահատակվեցան անոնց մեջ։ Ուրեմն ես այսօր մենք այսօր միմիայն դրնանք այս քաղուտին, ինչպես մեր բոլոր մյուս քաղուտներուն, սակայն այսօր մեր գիզագետը մեր ուշադրության կենտրոնը՝ պիտի լալի բանանա եւ լիբանանահայությունը եւ մենք մեր լավակույնը անենք, որպեսզի մեր այս փոքրիկ Հայաստանը, որ միջին արևելքի մեջ հայը հայ բահած է, կոյադեվե այդ փափախուն սիրտը շարունակե դրոփել, թե իրեն, թե իր քաղուտին համար եւ թե բոլոր սփյուռքի եւ հայրենիքի համար։ Շատ քերացիկ ձեւով փնորոշեցիք լիբանանահայ քաղուտը ընկերուհի վարսկենից գդար։ Իսկ ընկերուհինը նախապես ցերգազմի աշխատանքներու ընթացքին անդրադարձակ, որ լիբանանի զորակցության համար դրամահավաքը գազմագերբված էր, իսկ հիմա որ ավստրալիա հայ քաղուտը հոմի շրջանային վարչության առաջնորդությամբ սկսած է իր մասնակցությունը բերել դրամահավաքին, կամ որոշ մարամասություններ, որ գուզեք փոխանցել, որ այս աշխատանքը ինչպես կընթանա մեր ագենտիրներուն։ Այս աշխատանքը երկրի պայմաններու համաձայն ուրիշ միջոցներ չունեինք այս աշխատանքը հարաճացնելու։ Նախապես օրինակ եղած է, որ թուրեթուր կացած ենք, եղած է ինչպես որ քիչ մարաճիշեցի երեկո հատկացուցած ենք, բայց այս անգամ բոլորովին դարբեր բարական աս ոյը մեկ իրավունք չունեին գնելու։ Ուրեմն միայն գայքեցի միջոցավ է, և հոն մեր խոսկը գոչը հղեցինք և առաջին վարյանեն իսկ արդեն մեր հայրենագիցները սկսան անվարան իրենց նվիրատվությունները փոխանցել այդ հաշիվին, որ դված էինք, և նույնը ինչպես որ սիգետոնական գոմիդեն իր գոչը հղելով
կուրմիություններուն դա ստեղծվեցավ գայքեչմը եւ նույնը օմենետմեն եւ ամասկային նայդի վարչությունը այս ձևով եւ որ գնտանա աշխատանքը եւ ավադա որ քիչմա ես հույս չունեի որ այս արդյունքը պիտի ունենան, որովհետև այո, մենք ներգայիս, այսինքն այս կորոնան ժահրի պատճառով ժողովուրդը դժվար օրերու մեջ է, նույն ավստրալիո մեջ, բայց շատ ուրախ եմ և հպարտ եմ բոլորին գիտակցության, որ որքան որ մենք դժվար օրեր կանցնենք, Լիբանանը այսօր գրտնաբադիկ, երաբադիկ դժվարությունը, դժվար օրերու դիմացքը գտնվի։ Եվ իսկապես ընկերուհի նորան արդեն բավական քերեցիկ ձևով ներկայացուց Լիբանանը, Լիբանահայությունը, և ես անձամբ Լիբանանեն լալով ես վայլած եմ Լիբանանի դված բոլոր բարիկներուն, իպր հայ զգացած ենք, չենք զգացած, որ մենք դարբեր երկրի մեջ կապրենք, մեր դպրոցներով, եկեղեցիներով, ազատություն ունեցած ենք արտահայտվելու, ոչ մեկ աշխատում չենք ունեցած, այդպեսի քաղուտը եղած է Լիբանանը, և նույնիսկ Լիբանանը իր ամենադժվար օրերուն փորձած է իր ձեռքը երկարել ուրիշ քաղուտներով, իր օգնությունը բերելով, ըլլա մարդական, ըլլա նյութական կամ ոե մեկ ձևով, և այսօր իսկապես մենք բարդ կսկանք, որ այսպեսի քաղուտը, որ գդարաբի մեր ձեռքը երկարենք, մեր միջին արևելքի մեջ մեր ողնահարներ, Լիբանանը ինչու չէ, նույնը Սուրյան, այս երկու քաղուտները բահբանեցին հայությունը միջին արևելքի մեջ, և մենք բարդավոր ենք այսօր, որ իրենց մեր ձեռքը երկարենք։ Իսկ ընկերուհին նա ինչ պիտի լար ձեր պատգամը քաղուտի հայրենակիցներուն, երբ արդեն քանի մի օր են այս տրամահավաքի աշխատանքի իրավարդին պիտի հասնի։ Այո, այո, ժամկետը այս չիգագիրագի ամսուն դասին նկատի առաջենք, պատգամս նախ կուզեմ շնորհակալություն հայտնել անուն ավստրալիո հոմի շրջանային վարչության բոլոր մեր նվիրատուներուն, և իրենց գիտակցության, թող վստահ լան, որ այսօր իրենց ամեն մեկ ռուման անդեղ մեկ ընտանիքի մը թեմքին վրա պստիկ, ժպիտ մը, հույս մը պիտի դա, որ աշխարհը չէ մորցած իրենց, իրենք առանցին չեն, ունին հերավոր քաղուտներ, ներսքույրեր, եղբայրներ, որ իրենց հետ կսկանք, կդարաբինք իրենց ապրած դժվար օրերը, և շնորհակալություն մեր բոլոր նվիրատուներուն, որ այս գիտակցությամբ մոտեցան և արին իրենց նվիրատվությունները, և ինչպես օրեսի 60,000 ևեր գումար հավաքված է, ինչ որ շատ ուրախ և հպարտ կսկանք, և վստահ որ ճշմարտաբար նորեն տրամահավաքներու գարիքը լավոշ է միան Լիբանանի, ոե մեկար մեր աշխարհսփյուռ հայկական քաղուտներու հայ օգնության միությունը նորեն պիտի գանձնի, և նորեն իր աշխատանքը պիտի տանի, իր ձեռքը պիտի երկարի անպայման, ուր որ է ադիգա հասնելու, և մենք մեր հայրենակիցներուն գարիք ունինք, և միացեք մեզի մեր գողքին, միշտ մնացեք ինչպես որ եք, միշտ մնացեք մեր գողքին, որպեսի մենք ձեր միջոցով գարենանք մեր ծրակիրները, մեր պարեսիրական իսկապես ձերքը երկարել մեր գարիքավոր քաղուտներուն։ Շատ շատ շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ ընկերուհինինա, ընկերուհինորա ձեր այս ներկայացումին համար, շնորհակալ եմ, որ քանի մի վարգյանվա մեջ կրծակ ներկայացնել այս հսկա կազմակերպության աշխատանքները, որ շարամ մնե, որ անթիվ և անհամար աշխատանքները, ուժ և կորով կմաղթեմ ձեր
Հարաճիկը բոլոր ծրագիրներուն համար։ Շնորհակալություն ձեզ, Մեր Վարդենի ջան, Վարսկենի ցածալ, ցեզի հաջողություն գմախտենք։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Այո, ղերինորը։ Գետոնական վարչության անունով շնորհակալություն գհայտնեմ այս հարցազրույցին, նաև անշուշտ բոլոր միավորներուն, որոնք կմասնակցին մեր ծրագիրներուն եւ իրենց շնորհիվ է, որ մենք այսօր գրնանք մեր ծրագիրները իրագործել։ Բոլոր շրջաններուն, որոնք աշխատին եւ մեր ընկերուհիներուն, համագիրներուն, բոլորին, բոլորին վարձ կգադար։ Վարձ կգադար բոլորին։ Եվ այսպիսով, սիրելի ագենտներ, կհասնենք մեր այսօրվա հայտակրի ավարտին։ Մեր հյուրերն էին այսօր Հոմի Գետրոնական Վարչության անդամ Ավստրալիո ներկայացուցիչ ընկերուհի Նորա Սևակյանը եւ Ավստրալիո շրջանային վարչության անդամ ընկերուհի Նինա Կապրելյանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։